Biz nasıl Karabağ'a girdiysek Tek millet, tek bayrak, tek vatan, tek devlet. Türk'ün yolu Zengezur'dan, Karabağ'dan geçer. Բարև ձեզ, եթերում իրական Թուրքիա նախագիծն է։ Առանց Արցախի եւ Արարատի, այսպես են Երևան ժամանած եվրոպացի առաջնորդներին ներկայացրել Հայաստանը եվրոպական քաղաքական համայնքի սամիթի բացման արարողությանը։ Բայց մինչև այդ արարողությունը եվրոպացի երկու պաշտոնյա Երևանից համարձակվել են նայել Արարատին ու Արարատի տեսարանով լուսանկարներ հրապարակել։ Մեկը եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենն է, որը Թուրքիայի հետ հիմա մի քիչ լարված հարաբերություններ ունի, որովհետև հայտարարել էր, թե Եվրամիությունը պետք է պաշտպանել Ռուսաստանի, Չինաստանի եւ Թուրքիայի ազդեցությունից եւ թուրքերը փրփրել են։ Մյուսը Եվրոպական խորհրդի նախագահ Անտոնիո Կոշտան է, որը առանց չափազանցության եւ հաշվի առնելով նրա վարած քաղաքականությունը կարող ենք ասել կիսում է ֆոն դեր Լայենի դիրքորոշումը։ Իրական Թուրքիա նախագծի այս թողարկմանը դիտեք։ Թուրքիան սպասում է հունիսի 7-ին, սակայն Փաշինյանի փայլուն հաղթանակի հույս այլևս չունեն, սկսել են զննել մրցակիցներին։ Güçlü Ermenistan Partisi'nin lideri Samuel Karapetyan. Հարավային Կովկասը վերահսկողը վերահսկում է աշխարհը, կարող է Հայաստանը զրկել Թուրքիային կայսրություն ձևավորելու պատմական շանսից։ Bazıları mesela Zengezur koridor diyor, bazıları Orta koridor diyor, bazıları Türk koridor diyor. Որքան շատ զիջես, այնքան շատ կօգտագործեն քեզ եվրոպական մեթոդների թուրք-ադրբեջանական ընկալումը։ Yani ne kadar alttan alırsan bunlar bu kadar tepene çıkıyor ve ilk fırsatta. Եվ հարցազրույց այսօր Էրեն Քեսքին, մարդու իրավունքների պաշտպան Թուրքիայից այդ երկրի իշխանություններին ամեն տարի կոչ է անում ոչ միայն ճանաչել ցեղասպանությունը, այլև փոխհատուցել հայերին։ 1915 tanığı af dile tazmin et diyoruz. Եվ այսպես եվրոպական քաղաքական համայնքի սամիթին Բաքվում նստած օկուպանտի մասնակցության մասին ամենաամբողջական եւ տեղին ձևակերպումը տվել է Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետի իրանագիտության ամբիոնի վարիչ Վարդան Ոսկանյանը, այնպես որ բառացի մեջ բերենք։ Համազգային ամոթի եւ անպատվության հերթական նողկալի էջը ցավոք գրված է։ Բաքվի բարբարոսական վարչախմբի Սինլքոր պարագլուխը Երևանում անցկացվող միջոցառմանը առցանց մասնակցելով Արցախում հայության էթնիկական զտումն անվանում է անջատողականության դեմ պայքար, իսկ Բաքվի բանտերում պահվող Արցախյան ռազմաքաղաքական ղեկավարությանը արդարադատության առջև կանգնած պատերազմական հանցագործներ։ Ցնծա ով հայություն զի Եվրոպայի սրտում ես, իսկ հերթական Կիպրոսի տոմսը 900 դրամ է։ Բաքվի մասով այսքանը։ Հիմա Հայաստանի, Փաշինյանի եւ եվրոպացիների շահերի մասին, որոնք բոլորովին էլ նույնը չեն եւ չեն համընկնում։ Եվ եվրոպական քաղաքական համայնքի Երևանյան սամիթին բաց հայտարարությունները ոչ թե Հայաստանի, այլ Փաշինյանի, նրա վերարտադրության եւ դրա հետ սերտ կապված եվրոպացիների շահերի մասին էին։ Սկսած Մակրոնի հայտարարությունից, թե 8 տարի առաջ Հայաստանը ընկալվում էր որպես Ռուսաստանի արբանյակ, մինչև որ Նիկոլը հեղափոխություն արեց։ Երևանում եվրոպացի առաջնորդների հավաքը կարող էր հայերի կենսական առաջնահերթությունների, հայերին սպառնացող վտանգների, Եվրամիություն-Թուրքիա հարաբերությունների եւ Եվրամիություն-Ռուսաստան կոնֆլիկտի մանրադրամ չդառնալու, ցանկության մասին տեղեկացնելու, մտահոգություն հայտնելու հարթակ դառնալ։ Սակայն սամիթը կազմակերպած Հայաստանի իշխանությունների եւ եվրոպացի առաջնորդների Հայաստանին առնչվող գլխավոր առաջնահերթությունն այս պահին հունիսի 7-ի ընտրություններն են։ Եվ սա հայտարարություններում անցնում էր կարմիր թելի նման։ İkinci Karabağ Savaşı'ndan konuştuk. Oradan bir soru sormak. Խոսեցինք Ղարաբաղյան երկրորդ պատերազմի մասին եւ եւս մեկ հարց դերյա։ Իրականում Նիկոլ Փաշինյանը խիստ քննադատվեց այդ պատերազմից հետո։ Բազմաթիվ գործողություններ եղավ նաեւ խորհրդարանի գրոհը։ Մյուս կողմից ջանքեր գործադրվեցին Թուրքիայի եւ Բաքվի հետ խաղաղության եւ հարաբերությունների կարգավորման ուղղությամբ։ Կա նաեւ նրա դիրքորոշումը Եվրամիության վերաբերյալ, որքանով է այն փոխադարձ։ Şimdi bu soruya yanıt vermek için aslında şunu önce söylemek lazım. Ermenistan 7 Haziran'da seçime gidiyor. Այս հարցին պատասխանելու համար նախ պետք է ասենք հետևյալը. Հայաստանը հունիսի 7-ին գնում է ընտրությունների։ Համապետական ընտրություններ են անցկացվելու։ Հետևաբար այս հարցի պատասխանը կտան հունիսի 7-ին քվեատուփի մոտ գտնվող մարդիկ։ Հետ նայելով Նիկոլ Փաշինյանը 2021-ին ստացել էր ձայների այնպիսի քանակ, որը նրան թույլ տվեց միայնակ կառավարություն կազմել։ Իշխանության եկավ 54%-ով։ Թուրքական հեռուստաալիքի լրագրողը աշխատում է Երևանից, եկել է
Թուրքիայի փոխնախագահի հետ, որին ընդունել է Փաշինյանը, Եվանի պատմական կամուրջը վերականգնելու մասին պայմանավորվել։ Կարծես նախորդ պայմանավորվածությունը թուրքերը կատարել են, կամ կարծես Արցախից, պատմական Հայաստանից, ցեղասպանության մեղադրանքից, Արարատից ու մյուս բոլոր զիջումներից հետո սա էր Փաշինյանի ակնկալածը։ Եվրոպական քաղաքական համայնքի սամիթը Թուրքիայի հեռուստադիտողների համար լուսաբանող լրագրողը հիմնականում Հայաստանում ընտրությունների մասին է խոսում։ Ասում է կարևոր է նկատել, որ վերջին 8 տարում Հայաստանը երրորդ ընտրություններին է պատրաստվում, սակայն 18 եւ 21 թվականների ընտրություններն արտահերթ էին ճգնաժամերից հետո։ Հունիսին Հայաստանի քաղաքացիները կգնան ընտրության սովորական ժամանակացույցով եւ սա կարող է խնդրահարույց դառնալ Փաշինյանի համար։ Paşinyan için tabii ki bir referandum. Փաշինյանի համար սա ըստ էության հանրաքվե է։ Նախնական հարցումները կարծես ցույց են տալիս, որ 2021 seçimlerindeki oy oranına ulaşmış gibi görünmüyor. Orada նա չի հավաքի նույն չափ ձայներ, որքան 2021 թվականի ընտրություններում, երբ 54% էր ստացել։ Նախնական հարցումներով կստանա 25%-ից 40%, ինչը բավարար չէ միայնակ կառավարություն ձևավորելու համար։ Güçlü Ermenistan Partisi'nin lideri Samuel Karapetyan. Նրա ամենաուժեղ մրցակիցը ուժեղ Հայաստան կուսակցության առաջնորդ Սամվել Կարապետյանն է, որի կուսակցությունն ունի մոտ 10-ից 15%։ Թուրքիայի առաջատար եւ իշխանամետ հեռուստաալիքներից մեկի համար աշխատող լրագրողը ընդգծում է, որ կա չկողմնորոշված ընտրողների զգալի թիվ, նշում է մոտ 30%, ու ընդգծում այս 30%-ն է կարծես որոշելու ընտրությունների ելքը։ Paşinyan'ın siyasi geleceği açısından bu kararsız seçmenler önemli bir Փաշինյանի քաղաքական ապագայի առումով այս չկողմնորոշված ընտրողների որոշումը կարևոր կլինի։ Ամեն ինչ կախված կլինի նրանից, թե նրանք ինչ կանեն քվեատուփի մոտ։ Փաշինյանն իշխանության գլուխ է արդեն 8 տարի եւ Ադրբեջանի հետ խաղաղության գործընթաց կա, թեև պաշտոնական համաձայնագիրը դեռևս չի ստորագրվել։ Նախաստորագրվել է։ paraf edilmişti bir anlaşma. Barış anlaşması yolundalar. Türkiye ile normal. Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման գործընթաց կա։ Կան նախաձեռնություններ Եվրամիության հետ հարաբերությունները բարելավելու համար եւ Երևանն այսօր արդեն հյուրընկալում է երկու կարևոր գագաթնաժողով։ Թուրքիայից եկած լրագրողը, ինչպես տեսակ, կարծես փորձում է քարոզարշավի մաս դառնալ Հայաստանում՝ ի օգուտ Փաշինյանի, թվարկելով այն ամենը, ինչը Փաշինյանն է ներկայացնում որպես իրեն ընտրելու պատճառ։ Քննարկումը շարունակելով Թուրքիայից աշխատող մեկնաբանի հարցի ձևակերպումն է շատ ուշագրավ, ասում է, ինչ են մտածում այդտեղ Արարատի հակառակ կողմում։ Ağrı Dağı'nın diğer tarafından nasıl bakılıyor? Այստեղ հարց ու պատասխանի առաջին մասը Երևան եկած Թուրքիայի փոխնախագահի մասին էր, կարևոր ոչինչ չեն ասում, որովհետև կարևոր ոչինչ չեղավ։ Թուրքիան կարգավորման իմիտացիայի տակ ստանում է առավելագույնը, տալով ոչինչ։ Կարևոր է, որ թուրքական հեռուստաեթերում Փաշինյանի գլխավոր մրցակից են կոչել Սամվել Կարապետյանին եւ նրա առաջնորդած ուժեղ Հայաստան դաշինքը եւ շարունակում են քննարկման այս գիծը։ Փորձում են հասկանալ ով է Փաշինյանի մրցակից Սամվել Կարապետյանը եւ ինչ կարող է անել։ Önce rakibinden aslında Karapetyan'dan bahsedeyim. Dediğim gibi Güçlü Ermenistan Partisi'nin lideri. O da Rusya yanlısı olarak biliniyor. Խոսելով նրա մրցակցի Կարապետյանի մասին, ինչպես ասացի, ուժեղ Հայաստան կուսակցության առաջնորդն է։ Հայտնի է որպես ռուսամետ։ Ռուսաստանի քաղաքացի է եւ ունի Ռուսաստանում գործող ընկերություններ։ Հետևաբար Կարապետյանը որոշ չափով Փաշինյանից առաջ եղած շրջանի խորհրդանիշ է։ Նրան նաեւ դատում են իշխանությունը զավթելու փորձի մեղադրանքով։ Տնային կալանքի տակ է։ Կարող եմ ասել հետեւյալը. ինչ տեսել եմ Հայաստանում, այստեղ եմ արդեն 2 օր հնարավորություն եմ ունեցել խոսել հատկապես երիտասարդների հետ։ Konuşma imkanım da oldu. Özellikle gençlerle konuşma imkanım oldu. Tabii biraz aslında sanki ekonomiye kayıyor herkesin amacı, hedefi, isteği. Yani seçmenin, genç seçmenin özellikle isteği gibi. Örneğin Karabağ yenilgisi çok da sanki sadece belirli bir kesim için. Yani Իհարկե թվում է թե բոլորի ուշադրությունը, նպատակը եւ ցանկությունը փոխվում է դեպի տնտեսություն եւ օրինակ Ղարաբաղում պարտությունը կարծես առնչվում է միայն բնակչության որոշակի շերտին։ Թուրքական հեռուստաեթերում հայտարարում են, թե հայ երիտասարդները ավելի շատ տնտեսական մտահոգություններ ունեն եւ հիմա խաղաղություն են ուզում։ Այս ձևակերպման ստորացուցիչ տողատակը բացատրելու կարիք էլ չկա։ Ամեն ինչ առավել պարզորոշ է ստորացուցիչ դառնում, երբ գալիս է ընկալումը, որ հայերի մասին սա ասում են այն նույն թուրքերին, որոնց անգամ սերիալներում հողեր զավթելու եւ հայրենիք դարձնելու ինտենսիվ քարոզով են սնում։ Հայրենիք դարձնել ֆրազն այստեղ ուղիղ մեջ բերում է։
Զանգեզուրի միջանցք կոչվածը ոչ թե Ադրբեջանի, այլ Թուրքիայի նախագիծն է եւ Ադրբեջանն ընդհանրապես այս Զանգեզուրի միջանցք կոչվածի նման թուրքական մեծ նախագծի ընդամենը մի մասն ու գործիքն է։ Էրդողանը սրա մասին առաջին հայտարարություններից մեկն արել է դեռ Արցախում պատերազմից հետո թուրք-ադրբեջանական գլխավոր փաստաթուղթը Շուշիի հռչակագիրը ստորագրելիս։ Էրդողանը մերձ հեռուստաալիքի եթերում են հիշեցնում սա Երևանյան սամիթի նախօրեին, երբ թուրքական կողմից դեռ չկար հայտարարությունը, որ փոխնախագահն է այցելելու Էրդողանի փոխարեն եւ քննարկում էին Երևան այցելելու Փաշինյանի հրավերը Erdoğan'ın. Ermenistan'ın başkenti Erivan'da yarın toplanacak zirveye Başkan Erdoğan'ın katılımı halinde Zengezur koridoru Եթե նախագահ Էրդողանը մասնակցի գագաթաժողովին, որը վաղը տեղի կունենա Հայաստանի մայրաքաղաք Երևանում, Զանգեզուրի միջանցքի հարցը սպասվում է, որ օրակարգում կլինի։ Azerbaycan'ın Güney Zengezur koridoru Մենք Ադրբեջանի հարավային Զանգեզուրի միջանցքի նախագծի համար ենք շատ կարևոր եւ աջակցում ենք դրան։ Değişen, dönüşen bir dünya düzeni. Ve bu dönüşüm içerisinde Türkiye kilit bir rol oynuyor. Փոփոխվող, վերափոխվող աշխարհ է ձևավորվում եւ Թուրքիան կարևոր դեր է խաղում այս վերափոխման մեջ։ Կա Թուրքիայի ձևավորված իրականությունը, որը վերջ է դրել Կովկասում անկայունությանը։ Դիրքորոշում է ընդունել Բալկաններում կայունության օգտին եւ խաղաղության մթնոլորտ է ստեղծում Մերձավոր Արևելքում տարիներ տևած հակամարտություններից հետո։ Այս պահին այնքան պարզ է, որ եվրոպական քաղաքական մեխանիզմը չի կարող Թուրքիայից անկախ գործել անվտանգության ճարտարապետություն ձևավորելու իր ջանքերում, որ Երևանում կայանալիք հանդիպումը այս գործընթացի քայլերից մեկն է։ Ակնհայտ է, որ տարածաշրջանային համագործակցության նոր մեխանիզմներ կհայտնվեն առաջին պլանում եւ Թուրքիան կլինի այս տարածաշրջանային համագործակցության մեխանիզմների էպիկենտրոնում։ Այս ձևակերպումները հնչում են, երբ կադրերով ցույց են տալիս թուրքական միջանցքի քարտեզը, որի կենտրոնում Հայաստանի տարածքն է։ Հայաստանից է կախված Թուրքիայի կենտրոնական դիրք ունենալը կամ ձախողվելը։ Սա է իրականում իրական Հայաստանը, որը սակայն փորձում են չնկատել, անտեսել Հայաստանի որոշիչ եւ վճռորոշ դերը Թուրքիայի մեծ պլաններում։ Հայաստանին զիջումներ պարտադրելու համար, երբ այդ Թուրքիան եւ Եվրամիությունը պետք է Հայաստանին ընդառաջ զիջումներ անեն, իրենց ենթակառուցվածքները Հայաստանի տարածքում կառուցելու դիմաց։ Սա կարող է լինել իրական խաղաղությունը։ Bazıları Trump yolu diyor, bazıları mesela Zengezur koridor diyor, bazıları Orta koridor diyor, bazıları Türk koridor diyor. Yani bunun ismine ne verirseniz verin. Yani önemli olan bölgede gerçekten vomank կենտրոնական միջանցք, vomank թուրքական միջանցք, ինչ անել տակ կարևորն այն է, որ խոսում եք տարածաշրջանի մի միջանցքի մասին, որը իսկապես կապում է Türkiye'nin Azerbaycan'a ve oradan Orta Asya'ya doğrudan ulaşımını sağlayacak koridor. Այս միջանցքը, որը Թուրքիայի համար կապահովի ուղիղ մուտք դեպի Ադրբեջան, այնտեղից կենտրոնական Ասիա ոչ միայն տարածաշրջանային տրանսպորտային ուղի է, այլև պատմական նշանակություն ունի թուրքական աշխարհի աշխարհաքաղաքական միավորման եւ համաշխարհային առևտրային ուղիների փոփոխման առումով։ Սա ռազմավարական տարածաշրջան է, որը կարող է ունենալ քաղաքական եւ տնտեսական հետևանքներ, եւ սա այն կետն է, որտեղ էներգետիկան եւ աշխարհագրությունը լիովին միաձուլվում են։ Bu Zengezur konusunu Եթե մենք կարողանանք արագ լուծել այս Զանգեզուրի հարցը, հուսով ենք, որ դա կնպաստի Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների ամրապնդմանը, որովհետեւ ճանապարհները քաղաքականություն են։ Հարավային Կովկասի աչքի լույս են կոչում թուրքական հեռուստաեթերում Հայաստանի տարածքով իրենց ծրագրած միջանցքը, հավելում թե այն կդառնա ռազմավարական հավասարակշռության կետ Չինաստանի, Ռուսաստանի, Միացյալ Նահանգների եւ Եվրոպայի համար համաշխարհային միջանցքային պատերազմների դարաշրջանում։ Kafkasya'ya hakim olan güç dünyayı yönetir. Dolayısıyla birleştirici bir koridordan bahsediyoruz. Կովկասը վերահսկող ուժը վերահսկում է աշխարհը։ Հետևաբար մենք խոսում ենք միավորող միջանցքի մասին։ Ում է միավորում։ Միավորում է թուրքական աշխարհը։ Հասնելով ռուսական եւ իրանական գերակայությանը որպես հակակշիռ թուրքական առաջարկելու դիրքին, սա է թուրքական պլանը, որի մասին պատմում են այս տեսանյութի վերջին հատվածում։ Եվ այս ամենը Հայաստանի տարածքով եւ Հայաստանին խեղճացնելու ու պարտադրելու հաշվին։ Վայ նրանց նպատակը Թուրանն է։ Ինչ են ուզում իրանք։ Ուզում են Հայաստանի տարածքով գնան գա։ Թող գնան գա, նիկի վատա դա։ Եվ ինչ է մնալու Հայաստանին թուրքական աշխարհի միավորման ճանապարհին, երբ անգամ Իրանի եւ Ռուսաստանի ազդեցությունն են թուրքերը փորձում չեզոքացնել։
Թուրքիայում ադրբեջանցի գործարարի ֆինանսավորմամբ գործող հեռուստալիքի եթերում քննարկում են Ալիևի կոնֆլիկտը եվրոպացիների հետ, որոնք Արցախի մասին բանաձևեր են ընդունել, բայց իրականում Երևանից առանց որևէ հստակ պայմանավորվածության մեկնում են Բաքու եւ այնտեղ Ալիևի հետ պաշտպանական ոլորտում պայմանավորվածություններ կնքում, ինչպես օրինակ Իտալիայի վարչապետը։ Թուրքերը քննարկում են դիվանագիտության եւ քաղաքականության եվրոպացիների ընկալումներն ու մոտեցումները։ Yani ne kadar alttan alırsan bunlar bu kadar tepene çıkıyor ve ilk fırsatta Որքան շատ զիջես, այնքան շատ կօգտագործեն քեզ եւ առաջինից հնարավորության դեպքում Ալլահը այդ օրին չհասցնի։ Թուրքիան եւ Ադրբեջանը երբեք թույլ չեն տա, որ նման բան լինի, բայց եթե սայթակեք, ապա կօգտագործեն մեզ։ dengeler değişirse, güçsüz olduğunu anlarlarsa bir anda eski günlerden Allah korusun çok daha kötü bir tabloyla Եթե հավասարակշռությունը փոխվի, եթե նրանք հասկանան, որ թույլ ենք, կարող ենք հանկարծ հայտնվել հին օրերից շատ ավելի վատ վիճակում, Ալլահը հեռու պահի, պետք է ուժեղ լինես, պետք է ոտքերդ գետնին պահես։ Սկսում են նաև քննարկել, թե որտեղից Ալիևին համարձակություն եվրոպացիների հետ այդ տոնով խոսելու համար ու բացահայտ ամենապարզ ձևակերպումներով ներկայացնում են աշխարհի կարգի թուրքական ընկալումը։ Yakın tarih için önemli bir dış politika dersi var bu meselenin içerisinde. Sahada kazanırsanız masada böyle konuşuyorsunuz. Ոչ հեռու անցյալից արտաքին քաղաքականության կարևոր դաս կա։ Եթե հաղթում եք մարտադաշտում, ապա այդպես եք խոսում բանակցությունների սեղանի շուրջ։ Երկրի ամենամեծ ուժը մարտադաշտում ցուցաբերածն է։ Բանակցություններն ու դիվանագիտությունը լրացնող տարրեր են։ Դրանք այն միջոցներն են, որոնք գործի են դրվում կանխելու հակամարտության անցումը բռնության փուլին, բայց երբ խնդիրը հասնում է մարտադաշտ, այդ ժամանակ պետք է ցույց տաս ուժդ։ Karabağ Savaşı'nda gördük. Ադրբեջանն ու պարոն Ալիևը հենց դա արեցին։ Մենք դա տեսանք Ղարաբաղյան պատերազմում։ Ուժեղ հարվածեց, ջախջախեց նրանց, իջից հետո այսպես է խոսում սեղանի շուրջ։ Ne yapabileceğinizi artık biliyorlar. Որովհետև հիմա նրանք գիտեն, թե ինչ կարող ենք անել, եթե նոր խնդիր առաջանա, որովհետև ամբողջ աշխարհը եւ նրա զրուցակիցները հիմա գիտեն, թե ինչ է նա արել եւ ինչի է նա ընդունակ։ Ուժի բացահայտ սպառնալիքի ֆոնին խոսք ու զրույցը հասնում է նրան, որ անգամ ասում են, թե Ալիևի փայլուն գործողությունների մասին պետք է լեկցիաներ կարդալ համալսարաններում, բայց հենց այս կետում հասկանում են, որ չափն արդեն անցան ու հիշեցնում են, թե ով է կանգնած Ալիևի գործողությունների հետևում իրականում։ Bu işin uluslararası ilişkiler boyutuna baktığın zaman Türkiye-Azerbaycan birlikteliği artık hepsinde aşikar. Երբ նայում ենք այս հարցի միջազգային հարաբերությունների կողմին, Թուրքիա-Ադրբեջան գործընկերություն այժմ ակնհայտ է բոլորին։ Ու երբ խոսում են Թուրքիա-Ադրբեջան գործընկերության մասին, գլխավոր թեմա է դառնում այս երկուսի առաջնահերթությունը ներկայում։ Զանգեզուրի միջանցք կոչված է Հայաստանի տարածքում։ Ama bir yandan da işte bölge ülkelerinin İran her ne kadar savaşla uğraşsa da hala Zengezur koridorunu istemiyor. Տարածաշրջանի երկրները, թեև օրինակ Իրանը պատերազմի մեջ է, դեռևս դեմ են Զանգեզուրի միջանցքին։ Վրաստանը նույնպես։ İşte oranın Ermenistan'ın demir yollarını biz işletiyoruz kardeş. Ռուսաստանը անկասկած։ Օրինակ տեսակ նրանց վերջին հայտարարությունը փորձում են ձևացնել, թե ինչ որ լծակ ունեն Ամերիկայի դեմ, ասելով մենք ենք շահագործում Հայաստանի երկաթուղիները, եղբայր։ İdare Amerika'nın yani kontrol Amerika Birleşik Devletleri'nin. Dolayısıyla այնտեղ ինչ արվի մենք պետք է ներգրաված լինենք, բայց միջանցքում հայկական երկաթուղի չի լինի, այո, Հայաստանը կլինի պատասխանատու, բայց վերահսկողությունը կլինի Միացյալ Նահանգների կողմից։ Այսպիսով նման միջանցքում, եթե մենք կարողանանք հասնել այս աշխարհաքաղաքական միասնությանը, այսինքն եթե կարողանանք քայլեր անել Զանգեզուրում, դա պետք է իմաստ ունենա մի քանի տարվա ընթացքում։ Ինչ կանեն թուրքական միջանցքին դեմ ուժերը դրա բացումը կանխելու համար, սա է հիմա թուրքերի հարցերի հարցը եւ պատասխանում հնչում է ամենաուղիղ ձևակերպումը Սյունիքում ամերիկյան ներկայության մասին։ Ամերիկան այնտեղ չէ Թուրքիայի գեղեցիկ աչքերի համար, բայց Թուրքիան կարող է իր շահերը տեղավորել ամերիկյան շահերի ստվերում եւ առաջ գնալ։ elinden geleni yaptı ve yapmaya da devam edecek. Şimdi savaşta Իրանն արել է իր ուժերի սահմաններում եղած ամեն ինչ եւ կշարունակի անել։ Հիմա պատերազմի պատճառով հարցեր կան այն մասին, թե արդյոք կանի նույնը։ Զանգեզուրի միջանցքը կարևոր է մեզ համար։ Նշանակում է ֆիզիկական կապի հաստատում, Նախիջևանի հետագա անվտանգության եւ փոխադարձ առևտրի որոշակի մակարդակի բարձրացում։ Ռուսաստանը, ինչպես Ամերիկան, բնականաբար ունի իր սեփական շահերը այս հարցում, բայց թույլ տվեք կրկնել, Ամերիկան այստեղ չէ։ Թուրքիայի կամ Ադրբեջանի համար ձգտում է տարածաշրջանում հավասարակշռող գործոն դառնալ։ çıkabilmek için de uğraşıyor.
Bu Türkiye'nin menfaati ve Azerbaycan menfaati açısından kullanılabilecek bir açı. Սա հնարավորություն է, որը կարող է օգտագործվել եւ Թուրքիա եւ Ադրբեջանի օգտին, սակայն բոլորը կանեն ամեն ինչ Թուրքիա եւ Ադրբեջանի դեմ Զանգեզուրի միջանցքի բացմանը, որքան հնարավոր է շատ խոչընդոտելու, հետաձգելու համար երկու կողմերն էլ Բաքուն եւ Անկարան շատ լավ գիտեն դա։ Եվ վերջում թուրքերը կարևորում են եւ գոհ են, որ Ալիևը ելույթ ունեցավ Երևանում անցկացվող սամիթի շրջանակում։ Թե ինչու են կարևորում, չեն ասում։ Կարող ենք մտածել մենք։ Իրական Թուրքիա նախագծի երկրորդ մասում հարցազրույց է այսօր Էրեն Քեսքին, Թուրքիայում ամենահայտնի մարդու իրավունքների պաշտպաններից մեկը։ Ոչ միայն ճանաչում է հայոց ցեղասպանությունը, այլև կոչ է անում, որ Թուրքիան փոխհատուցում վճարի հայերին։ Թուրքիան կեղտոտ պատմություն ունի ֆրազի համար դատապարտվել է այդ երկրում ամենահայտնի 301-րդ հոդվածով Թուրքիան թուրքերին եւ թրքությունը վիրավորելու համար։ Դրանց դինքի սպանությունից հետո Ստամբուլի փողոցներում հազարավոր մարդիկ էինք տեսնում, որոնք Թուրքիայի իշխանություններից պահանջում էին ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Այսօր ամեն ինչ փոխվել է տարեց տարի, փողոց դուրս եկող մարդկանց թիվը նվազում է։ Էրեն Քեսքինը կարծում է, որ դրա պատճառը Թուրքիայում վախի մթնոլորտն է։ Թուրքիան կառավարվում է վախով։ Teşekkür ediyorum bu fırsatın için ve շնորհակալ եմ հարցազրույցի այս հնարավորության համար եւ իհարկե հարցնելու եմ ցեղասպանության մասին, բայց նախ ինչպիսի Թուրքիայի առաջ են կանգնած հայերն ու Հայաստանը այսօր։ Nasıl bir Türkiye ile karşı karşıyadır bugün? Türkiye nasıl bir ülkedir? Yani şöyle söylemek gerekir ki biz bunun insan hakları savunucuları olarak zaten yıllardır anlatmaya çalışıyoruz. Այսպես պետք է ասեմ, որպես մարդու իրավունքների պաշտպաններ, մենք տարիներ շարունակ փորձում ենք բացատրել Թուրքիայի ինչպիսի պետություն լինելը, sակայն դժբախտաբար մեր երկրում բախվում ենք խոսքի ազատության խոչընդոտին։ Այստեղ է կատարվել դարի առաջին եւ ամենամեծ հանցագործությունը։ İlk ve en büyük suçu işlenmiş 1915 Ermeni ve diğer Hristiyan halklarımıza yönelik soykırım suçu ve bu soykırım suçunun devamı olarak da bir cumhuriyet kurulmuş. 1915 թվականին հայ եւ մյուս քրիստոնյա ժողովուրդների ցեղասպանությունը եւ որպես այդ ցեղասպանության շարունակություն ստեղծվեց Թուրքիայի Հանրապետությունը, որտեղ շատ թեմաներ, գաղափարներ, հարցեր արգելեցին քննարկել։ Առաջին հերթին հայոց ցեղասպանությունը եւ այս արգելքները, այս արգելված թեմաները իրականում այն հակաժողովրդավարական իրավիճակի հիմնական պատճառն են, որում այժմ Թուրքիան է, որովհետեւ մենք չենք կարող խոսել։ Առաջին հերթին մենք չենք կարող ազատորեն քննարկել մեր խնդիրները։ Önce sorunlarımızı özgürce konuşamıyoruz. Ինչու չեք կարող խոսել, ինչ կլինի, եթե խոսեք, Թուրքիայում դեռ տաբու թեմաներ կան։ Konudur. Tabu çünkü bir resmi ideoloji oluşturulmuş. Bu resmi ideoloji genel olarak Տաբու են, քանի որ պաշտոնական գաղափարախոսություն է ստեղծվել, որը հիմնված է ապատեղեկատվության վրա, պատմության այնպիսի ընկալման վրա, որն արգելված է կասկածի տակ dնել եւ մենք խոսում ենք նման գաղափարախոսության հիմքերի վրա կառուցված Թուրքիայի Հանրապետության մասին։ Söz ediyoruz ve hala konuşulması yasak tabu konular var ki bunların başında zaten 1915 soykırımı geliyor. Եվ այո, դեռևս կան տաբու թեմաներ, որոնք արգելված են քննարկել։ 1915 թվականի ցեղասպանությունն այդ տաբուների առաջին հորիզոնականում է։ Հետևաբար, կառավարման ներկա ձևն առնչվում է նաև հայերին, որովհետև հայերն այստեղ պատմություն ունեն։ Նրանք այստեղ հիշողություններ ունեն, տառապանքներ ունեն։ Նրանք այստեղ ունեցվածք, հարստություն ունեն, եւ այս ամենն արգելված է քննարկել Թուրքիայում։ Կարծում եմ, եթե համառոտ, ապա սա է իրավիճակը հայերի համար։ Durum ifade ediyor. Biliyorsunuz, Հայաստանն ու Թուրքիան կարգավորման հերթական գործընթացի մեջ են։ Կարծում եք Թուրքիան իրական կարգավորում է փնտրում Հայաստանի հետ, Էրդողանն անկեղծ է Փաշինյանի հետ։ Էրդողան yani samimidir Փաշինյան ile. Şimdi devletler arasındaki ilişkiler Պետությունների միջև հարաբերություններն այժմ հիմնված են փոխադարձ շահերի վրա։ Պետք է ասեմ, որ երբեք չեմ ցանկացել քաղաքական գործիչ լինել, բայց եթե քաղաքական գործիչ լինեի, գուցե կարողանայի այլ կերպ խոսել։ Իհարկե, եթե հարաբերություններ կարգավորելը լավ հարաբերություններ ունենալը նշանակում է խոսելու կարողություն, ապա գործընթացը կարծում եմ կարևոր է։ olması demek konuşabilmekse eğer tabii ki konuşulabiliyor olması bence önemlidir. Çünkü böyle bir Türkiye ile sizin dediğiniz evet ama Türkiye henüz
bunların konuşulacağı bir süreç içinde değil. Թուրքիան դեռ այն գործընթացում չէ, որտեղ նշածս թեմաները կարող են քննարկվել։ Այդ հարցերի քննարկումը դեռևս արգելված է։ Bu arada şunu söylemek istiyorum. Sadece devlet de değil. Yani devlet bir resmi ideoloji oluşturmuş ama bu resmi ideoloji genel olarak halk tarafından da kabul edilmiş zaten. Ուզում եմ ասել հետևյալը. Իմ խոսքերը միայն Թուրքիա պետությանը չեն առնչվում։ Պետությունը ստեղծել է պաշտոնական գաղափարախոսություն, բայց այդ պաշտոնական գաղափարախոսությունը ընդհանուր առմամբ ընդունվել է ժողովրդի կողմից։ Նույնիսկ նրանք, ովքեր իրենց համարում են շատ առաջադեմ եւ հեղափոխական, իրականում չեն բարձրացրել օրինակ 1915 թվականի ցեղասպանության թեման, եւ սա ցավալի է։ Bizim coğrafyamızda ilk kez soykırımı tanı, af dile, tazmin et çağrısı yapan kurum İnsan Hakları Derneği. Թուրքիայում առաջին կազմակերպությունը, որը ճանաչել է ցեղասպանությունը, ներողություն խնդրել եւ փոխհատուցման կոչ արել Մարդու իրավունքների ասոցիացիաներ։ Մենք դա արեցինք 2005 թվականին, երբ որևէ այլ կազմակերպություն դեռ չէր համարձակվել այդ քայլին գնալ, թեև կային բազմաթիվ հաստատություններ, որոնք քաղաքական դիսկուրսի մասնակից էին։ Որքան էլ ցեղասպանության թեման տաբու լիներ, արգելված լիներ, մենք միշտ այն քննարկել ենք, միշտ ասել ենք, որ քննարկումները գոնե ներքին կարգով պետք է լինեն եւ 2005 թվականին նաև բաց խոսեցինք։ Dediğim gibi yani oluşturulmuş resmi ideoloji genel olarak halkın büyük çoğunluğu tarafından da içselleştirilmiş. Ահա թե ինչու է Մարդու իրավունքների ասոցիացիայի Ստամբուլի մասնաճյուղը ներառված ցեղասպանության հուշահամալիրի այն ցանկում, որում ցեղասպանությունը ճանաչած անձինք եւ կազմակերպություններ են։ Սա մեզ համար չափազանց կարեւոր է։ Նկատի ունեմ, որ ստեղծված պաշտոնական գաղափարախոսությունը ընդունվել է հանրության մեծամասնության կողմից։ Ահա թե ինչու այն չի քննարկվում։ Այժմ, օրինակ, ամեն տարի ապրիլի 24-ին մենք հայտարարություն ենք անում եւ մեր դեմ հայցեր է ներկայացվում, բայց պատիժ չի սահմանվում։ Սա շատ հետաքրքիր է, որովհետև նրանք չեն ցանկանում, որ այս հարցը քննարկվի։ Եթե պատիժ սահմանվի, ապա դա ակնհայտորեն խոսքի ազատության խախտում կլիներ։ Եթե պատիժ սահմանվի, հարցը կբացվի միջազգային մակարդակով։ Հետևաբար, այն երկրում, որտեղ խոսքի ազատությունը այսքան մեծ ճնշման տակ է, արդարացման որոշումներ են կայացվում հայոց ցեղասպանության վերաբերյալ հայտարարությունների պատճառով մեր դեմ ներկայացված դատական հայցերում, սակայն հայցերը կան եւ շարունակում են ավելանալ։ Տեսնենք, ուրբաթ եւս մեկ հայտարարություն կանենք։ Չգիտեմ դրանից հետո ինչ կլինի, բայց ընդհանուր առմամբ այս երկրում կա 20% այլակարծություն։ 20%-ը ցանկանում է իրական հարցեր տալ եւ պատասխաններ լսել։ Կարծում է, որ պաշտոնական գաղափարախոսությունը պետք է քննարկվի։ Կարծում է, որ քննարկումը պետք է սկսել 1915 թվականին առնչվող հարցերից։ Այս 20%-ից դուրս գտնվող մեծ զանգվածն արդեն ընդունել է պաշտոնական գաղափարախոսությունը։ Թուրքիայի այսպիսի կառավարություն եւ այսպիսի ժողովուրդ կա, ինչպես դուք ասացիք, սակայն դուք, որպես Թուրքիայի քաղաքացի եւ ձեր նշած 20%-ը չեք փակում թեման։ Ինչու՞։ Neden? Şöyle, bu bizim için zaten varlık nedeni. Yani biz Որովհետև դա հենց մեր գոյության պատճառն է։ Մենք մարդու իրավունքների պաշտպաններ ենք եւ համոզված ենք, որ մեր երկրի նման երկրում պաշտոնական գաղափարախոսությունը պետք է քննարկվի։ Առանց դրա իրական ժողովրդավարություն հնարավոր չէ։ Bir demokrasiye sadece tartışma da yetmez. Tabii ki sonuçlarıyla birlikte ne diyoruz? 1915 tanı, af dile, tazmin et diyoruz. Ընդ որում մենք չենք խոսում միայն խոսելու համար։ Մենք խոսում ենք հետևանքների մասին։ Մենք ասում ենք պետք է ներողություն խնդրեք 1915 թվականի զոհերի ժառանգներից։ Պետք է փոխհատուցեք նրանց։ Պետք է ընդունել կատարվածի հետևանքները։ Մենք այս երկրում ապրելը սիրում ենք։ Սա մեր երկիրն է եւ ուզում ենք, որ այն ժողովրդավար լինի։ Ուզում ենք ապրել դիմակայելով անցյալում կատարված հանցագործություններին։ Այս երկրում առաջին անգամ մի հայ Հրանտ Դինքը, որի հետ աշխատել ենք մեր մարդու իրավունքների ասոցիացիայի ռասիզմի եւ խտրականության դեմ պայքարի հանձնաժողովում, փորձեց բացատրել այս տաբու թեման չափազանց նուրբ եւ մեղմ ձևով։ Նա նույնիսկ զայրանում էր մեզ վրա կոշտ ձևակերպումների համար։ Միշտ փորձում էր բացատրել կատարվածը hնարավորին չափ նուրբ ձևով։ Son derece naif, son derece yumuşak bir dille anlatmaya çalıştı. Hatta o bize kızardı. Siz çok radikal konuşuyorsunuz. Bu topluma biraz daha yumuşak anlatmak lazım diye. Մեզ ասում էր չափազանց արմատական եք խոսում։ Պետք է ավելի նրբորեն բացատրենք այս հասարակությանը, բայց նա սպանվեց այս երկրում։ Նրա պես մտածող մարդիկ են փոխում աշխարհը։ Մեկը պետք է առարկի այն ամենի դեմ, ինչ անում է մեր պետությունը, եւ որոշեցինք առարկել մենք։ Եվ կշարունակենք մեր առարկությունը մինչև վերջ։ Böyle düşünenler değiştiriyor. Bu dünyanın her yerinde böyle. Birilerinin de itiraz etmesi gerekiyor. Biz itiraz etmeyi seçtik. Sonuna kadar da itirazımızı sürdüreceğiz.
Hrant sonra biz sokaklarda binlerce insanlar Hrant-ինքից հետո հազարավոր մարդիկ տեսանք Ստամբուլի փողոցներում ձեզ նման մարդկանց, բայց ամեն տարի Hrant-ինքի սպանության ամեն հաջորդ տարելիցին փողոցում ավելի քիչ մարդ, ավելի քիչ առարկող ենք տեսնում։ Ճիշտ ենք ընկալում պատկերը։ Böyle bir durumdur şimdi. Doğru. Çünkü Türkiye Cumhuriyet Devleti şu anda korkuyla yönetiliyor. Ճիշտ եք, որովհետև Թուրքիայի Հանրապետությունը ներկայում կառավարվում է վախով։ Ընդհանուր առմամբ մարդիկ շատ վախեցած են, որովհետև շատ հեշտությամբ ձերբակալվում են։ Նրանց ուղարկում են բանտեր, աշխատանքից են ազատում, թույլ չեն տալիս հաց վաստակել, սպառնում են։ Մարդիկ Թուրքիայում ապրում են տարբեր վախերով, եւ սա գլխավոր հանգամանքն է, որը մեծապես խանգարում է մարդկանց դուրս գալ փողոց։ Çok çeşitli korkularla yaşıyorlar ve bu sokağa çıkmayı çok engelleyen bir şey, bir durum. Bu sadece örneğin Hrant Dink'i anma günlerinde değil, bütün sokak... Սա վերաբերում է ոչ միայն Hrant Դինքի հիշատակի արարողություններին, այլև բոլոր փողոցային ցույցերին, մամուլի ասուլիսներին ամենուրեք։ Ցավոք, վախի մթնոլորտը շատ տարածված է։ Մենք փորձում ենք կոտրել այն։ Պետք է կոտրվի, բայց դեռ գերիշխում է։ Եվ դուք ճիշտ եք նկատել։ Փողոց դուրս եկող մարդկանց թիվն իսկապես նվազում է։ Sayılar giderek azalıyor. Maalesef ki böyle. Şimdi sizce böyle bir Türkiye ve böyle bir Türkiye halkı նման Թուրքիան եւ նման թուրք ժողովուրդը սպառնալիք չեն Հայաստանի եւ հայ ժողովրդի համար։ Ben halkların birbiri için tehdit olduğuna inanmıyorum. Ես չեմ հավատում, որ ժողովուրդները սպառնալիք են միմյանց համար։ Թշնամանքը, պաշտոնական գաղափարախոսության ազդեցությունը շատ մեծ է, բայց եթե պետությունները ցանկանան, ապա դա կարող է շատ արագ անհետանալ։ Մարդիկ միևնույն է միմյանց կարիքն ունեն մեր տարածաշրջանում եւ ամենուր, եւ մենք որպես մարդու իրավունքների պաշտպաններ երբեք չենք ուզում, որ ժողովուրդների միջև թշնամանք լինի։ Սրանք պետությունների կողմից ստեղծված խնդիրներ են։ Այդ պատճառով չեմ ուզում հավատալ, թե սպառնալիք կա։ Halklar arasında bir düşmanlık olmasını asla istemiyoruz. Bu devletlerin yarattığı sorunlar bunlar. O nedenle ben böyle bir problemin olacağını düşünmüyorum. Buna inanmak da istemiyorum. Sizce bu AKP və Կարծում եք Հայաստանի դեմ Թուրքիայի քաղաքականությունը Էրդողանի եւ նրա կուսակցության առաջնահերթությունն է, թե եթե իշխանության կան ընդդիմադիր քեմալականները նույն խնդրի առաջ են կանգնելու։ Şöyle söyleyeyim. Sadece her şeyi AKP üzerinden tartışmanın doğru olduğunu düşünmüyorum. Çünkü bu AKP politikası değil. Bu Türkiye Cumhuriyeti Devleti'nin politikası. Չեմ կարծում, որ ճիշտ է այս ամենը վերագրել իշխող կուսակցությանը, որովհետև սա միայն այդ կուսակցությանը չէ, որն առնչվում է։ Սա քաղաքականություն է։ Թերևս սա ավելի շատ քեմալականների քաղաքականությունն է, որովհետև նրանք են Թուրքիայի հիմնադրման գաղափարախոսության հեղինակները։ Այս հիմնադիր գաղափարախոսության ամենահիմնարար կողմնակիցը ըստ էության առաջին գաղափարախոսությամբ հիմնադրված առաջին կուսակցությունը հենց ՋՀՊ-ն է։ Հետևաբար, երբ ես քննարկում եմ այս բոլոր հարցերը, չեմ դիտարկում իշխող կուսակցության գործողությունները, դիտարկում են Թուրքիայի Հանրապետության քայլերն ընդհանրապես։ Եվ իրականում, եթե ուշադիր լինենք, հենց Թայիպ Էրդողանն առաջին անգամ ցավակցական հայտարարություն արեց 10 տարի առաջ, ապրիլի 24-ին։ Մենք նման բան առաջին անգամ էինք տեսնում։ Այն ժամանակ նա ավելի շատ եվրոպամետ գիծ էր առաջ տանում։ Եվրամիության անդամակցության օրակարգ կար։ Հիմա ամեն ինչ այլ է։ Հիմա նա հետևում է բոլորովին այլ գծի։ Հետևաբար ճիշտ չի լինի ասել, որ սա Էրդողանի եւ նրա քաղաքականությունն է։ Սա Թուրքիայի Հանրապետության քաղաքականությունն է։ Քեմալական կուսակցությունը դրա մի մասն է, որևէ տարբերություն չկա։ Այս առումով կարծում եմ գրեթե բոլոր կուսակցությունները բացի Քրդամետ դեմ կուսակցությունից նույնն են։ Dışında hemen hemen görünürdeki bütün partiler aynıdır. Այո, եւ հիմա հակառակ հարցն եմ ուզում տալ։ Կարծում եք թուրքական կառավարությունը եւ թուրքերը Հայաստանը եւ հայկական սփյուռքը սպառնալիք համարում են իրենց համար։ Ve Ermeni diasporasına daha söyleyeceğim lazımdır. Bir tehdit görüyor mular? Şöyle yani Türkiye Cumhuriyeti Devleti kendi resmi politikasını ve resmi tarihini tartıştırmak istemiyor. Թուրքիայի Հանրապետությունը սպառնալիք է համարում, քանի որ չի ցանկանում, որ իր պաշտոնական քաղաքականությունը եւ պաշտոնական պատմությունը քննարկվեն, որովհետեւ հայկական սփյուռքը ցանկանում է, որ քննարկվի Թուրքիայի Հանրապետության հիմնադիր գաղափարախոսությունը, հատկապես 1915 թվականից առաջ եւ հետո ընկած ժամանակահատվածը։ Նրանց բնական իրավունքն է քննարկել դա, բայց Թուրքիայի Հանրապետությունը, այո, կարծում եմ այս քննարկումը համարում է իրեն ուղղված սպառնալիք։ Kendisi için evet bence tehdit olarak görüyor.
Դաղլıq Ղարաբաղն Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցածի մասին Էրդողանից լսեցինք ինչպես մտանք Ղարաբաղ խոսքը եւ ստացվում է, որ ցեղասպանությունից 100 տարի անց մենք հիմա էլ Արցախում կրկին տեսանք հայերի արյուն թուրքերի ձեռքերին։ Kırım'dan 100 yıl sonra biz Karabağ'da yeniden Türklerin ellerinde Ermeni kanı gördük. Ինչու Էրդողանի կառավարությունը գնաց այս քայլին, ինչու է Լեռնային Ղարաբաղը հիմա նաև Սյունիքը այդքան կարևոր տարածք Թուրքիայի համար։ Neden Dağlık Karabağ ve şimdi de Zangezur Türkiye'nin için böyle önemli bir topraktır? Yani Türkiye Cumhuriyeti Devleti'nin dış politikasıyla bu tabii ki açıklanabilir. Dış politikasıyla her zaman için Türkiye Cumhuriyeti Devleti Azerbaycan'ın yanında olarak kendisini konumlandırıyor. Թուրքիայի Հանրապետությունն իր արտաքին քաղաքականությամբ միշտ դիրքավորվում է Ադրբեջանի կողքին։ Թույլ տվեք նաև ասել, որ մենք դատապարտում ենք նման արտաքին քաղաքականությունը։ Böyle eğer zaten Türkiye Cumhuriyeti Devleti kendi geçmişiyle ve kendi bu yarattığı resmi ideolojiyle Եվ եթե Թուրքիան իր անցյալի եւ ներկա պետական գաղափարախոսության վերաբերյալ հարցեր հնչեցնելու հնարավորություն տար, ապա արտաքին քաղաքականության կուրսում փոփոխություններ կլինեին։ Բայց հիմա Թուրքիան արտաքին քաղաքականություն է վարում իր պաշտոնական գաղափարախոսության շրջանակներում։ Մենք որպես մարդու իրավունքների պաշտպաններ ամեն անգամ շատ հստակ արտահայտում ենք մեր տեսակետները այս հարցերի վերաբերյալ։ Մենք սա անում ենք նույնիսկ քրեական հետապնդման ենթարկվելու վտանգի տակ։ Մեզանից շատերի դեմ բազմաթիվ դատավճիռներ կան։ Մենք շուտով կարող ենք բանտում հայտնվել։ Մեզանից շատերը դատական հսկողության տակ են, չեն կարողանում երկրից դուրս գալ։ Այս ամենից անկախ մենք բացահայտորեն արտահայտում ենք մեր mıtkերը ամենուր։ Cezaevlerine girmek üzereyiz. Birçoğumuz adli kontrollü yaşıyoruz. Yani yurt dışına çıkamıyoruz örneğin. Bütün bunlara rağmen biz düşüncelerimizi her yerde açık olarak dile getiriyoruz. Sizce Ermeni soykırımı tarih midir veya bir gün? Կարծում եք հայոց ցեղասպանությունը պատմություն է, թե ցեղասպանության սպառնալիք այսօր էլ կա հայերի համար։ Ինչու եմ սա հարցնում, որովհետև Թուրքիան եւ Ադրբեջանն այսօր էլ Զանգեզուրի միջանցք կոչվածն են պահանջում Հայաստանի տարածքով։ Եթե մենք չտանք, ինչ կարող է պատահել։ Dünyanın geldiği bu aşamada bir kez daha Այսօրվա աշխարհում չեմ հավատում, որ նույն հանցագործությունը կարող է կրկին կատարվել, բայց քանի դեռ կան պատերազմներ, քանի դեռ կան հակամարտություններ, մարդու իրավունքների խախտումների եւ մարդկության դեմ հանցագործությունների վտանգը միշտ առկա է։ Չի կարելի ասել, թե այդ վտանգը գոյություն չունի, սակայն հուսով եմ ստիպված չենք լինի խոսել դրա մասին որպես կատարված իրականություն։ Umarım yani bunları konuşmayız. Evet. Ve son sorum Ermenistan'dan zaman zaman biz ifadeler Այո, եւ իմ վերջին հարցը։ Հայաստանի կառավարությունից մենք միշտ լսում ենք, որ պատրաստ են կարգավորման։ Փաշինյանի կառավարությունն ամեն տարի սա կրկնում է նաեւ հենց Թուրքիայում, Անտալիայի դիվանագիտական ֆորումում։ Սահմանը բացելուն պատրաստ ենք, ամեն ինչի պատրաստ ենք, ասում են փաշինյանականները, բայց Թուրքիան դեռ այո չի ասում, դեռ փակ է պահում սահմանը։ Ինչու՞։ Sınır kapıları kapattı. Halinde sizce neden? Yani Türkiye Cumhuriyeti Devleti'nin Ermenilere yönelik politikasının baştan sona yanlış olduğunu düşünüyorum. Կարծում եմ, որ Թուրքիայի Հանրապետության քաղաքականությունը հայերի նկատմամբ ի սկզբանե եւ հիմնավորապես սխալ է։ Պնդում եմ, որ այս հարաբերությունների հարցը պետք է վերանայվի սկզբից մինչեւ վերջ, եւ Թուրքիան պետք է առերեսվի իր սեփական անցյալի հետ, քանի դեռ այդ առերեսումը տեղի չի ունենում, Թուրքիան միշտ այսպես կվարվի։ Hep bu şekilde davranacaktır Türkiye. Ben farklı davranacağını düşünmüyorum. Oysa ki Türkiye Cumhuriyeti Devleti Չեմ կարծում, թե փոփոխություն կլինի։ Այնուամենայնիվ, եթե Թուրքիան ընդունի իրական հարցերով գործընթաց սկսելու դիրքորոշում, եթե պատրաստ լինի քննարկման ժողովրդավար միջավայր առաջարկելու, դա կլինի ի օգուտ Թուրքիայի։ Չի վնասի, ինչպես կարծում են շատերը։ Կշահեն երկու ազգերը միաժամանակ, բայց ցավոք տեսնում ենք, որ դեռ այդ փուլում չենք։ maalesef bu noktada olmadığımızı görüyoruz hala. Տիկին Քեսքին կրկին շնորհակալություն այս հնարավորության համար։ Ben teşekkür ederim. Teşekkür Sağ olun. Դու դիտում եք իրական Թուրքիա նախագիծը, շնորհակալություն ուշադրության համար։